հենց արև։ Քանի օրը քեզ ու մամային ասում են, որ տատին իրան լավ չի զգում։ Լուս, իսկ մաման, մաման գիտի։ Արև, եթե ասում եմ ստեղա, նշանակում է չի գնացել։ Ես ինչքան հարցեր ես տալիս։ Խնդրում եմ, հենց հիմա հավաքվի ու արի այստեղ։ Չես պատկերացնում, ինչքան եմ քո կարիքը զգում։ Մենակ էլ չի, Արև, դու ուղղակի չես պատկերացնում, թե ինչ ա եղել։ Արան, դու չգիտես ով ա Արան։ Ուզում եմ խոսեմ, արի խնդրում եմ, կշվում եմ արդեն։ Լավ, Լուս, խնդրում եմ, սպասի, ես հիմա գալիս եմ, հա, ինչ-որ մեկին կասեմ ինձ կբերի, չգիտեմ, երևի Ադամին։ Սուր։ Գյուղ։ Գյուղ։ Ահա, Լուսին զանգեց, ասաց, որ տատիկս է մահացել։ Ցավակցում եմ, բա ոնց ես գնալու։ Չգիտեմ, պապայի տեր զանգում չի պատասխանում, ես էլ հիմա փորձում եմ տաքսի կանչել։ Ինչ տաքսի, Արև, ինչի ինձ ոչ մի բան չես ասում։ Չէ, ես չեմ ուզում քեզ անհանգստացնել։ Ես արդեն անհանգստացած եմ, ուշա, ես քեզ կտանեմ։ Հեռու է։ Վախենում ես կորը։ Չէ։ Դե արի գնացինք։ Բա թինեին ոչ մի բան չասենք։ Արի կասենք։ Լավ եկար, մենակ չեմ մնա։ Բա ինչ ես մնակ։ Դե, պապան մի քիչ ուշագալու, հայտնել Արևին տարելակյուղ։ Նոր։ Մի քիչ առաջ։ Ես էլ չգիտեի, ինձ էլ գրեց նոր։ Լսի թին, այսօրվա ասացների մասին լավ բաներ չեմ մտածում։ Ոչինչ չէ, որ մի քանի հարց տամ։ Դու նստի, ես թեյ գնեմ գամ։ Լավ։
ինչ-որ խնդիր կա? Չէ, սա 2 րոպեից կգնան։ Ինչ ես մտածում? Չգիտեմ։ Մի տեսակ նենց տարօրինակ ու իրեն հակասող զգացողություններ ունեմ։ Տատիկիդ հետ կապված։ Չգիտեմ, հիմա երևի կմտածես տարօրինակ եմ կամ խաղում եմ, բայց նենց եմ ուզում լացեմ։ Հա, ես տատիկիս երբեք չեմ տեսել, ես իրեն չեմ ճանաչել։ Երևի ավելի շատ մամայի համար եմ անհանգիստ։ Պատկերացնում եմ հիմա ինչ վիճակում եմ։ Մամատ գիտի, հետա գալիս։ Փաստորեն մաման էլ ընդեղ չի եղել, հիմա նորա գնացել Լուսի հետ։ Ինչ։ Ծնողներդ ոնց են զգացել, որ դու ու քույրդ այդքան տարբեր եք լինելու։ Հայկ, մեր անունների հետ կապված հումորներից այնքան եմ հոգնել, հավատա շատ են անում։ Հա, բայց ես հումոր չեմ անում։ Իսկապես, ոնց են զգացել, որ ծնված օրվանից այդքան տարբեր եք լինելու։ Դու այսքան նուրբ, լավը, Լուսին։ Չէ, իրականում Լուսին շատ լավն է։ Ուղղակի իր խոսքը մի քիչ սուր է։ Դե այնքան մի քիչ, որ հետը խոսալուց պետքա հեռու կանգնես։ Դու հիմա չափազանցնում ես։ Դու ոնց որ գիտես, այն Լուսան փոփի պես աղջիկ, էլի։ Ինչի՞։ Դե այդ մարդը ոնց որ հենց քեզ համար գրած լինի։ Ես այդ գյուղի ճանապարհը։ Ես Հայաստանի ամեն քարն ու թուփը գիտեմ։ Այնպես որ վախենալու բան չունես, հանգիստ եղ։ Ես քեզ իրականում շատ շնորհակալ եմ, որ դու ինձ օգնում ես, դու ոչ մի բան պարտավոր չես անես իմ համար։ Հա։ Բայց այդ հեչ քեզ նման չի է։ Նստել իր ավտոսին հրամանները իր տալիս, հիմա շնորհակալություն, պարտավոր չես։ Գնանք։ Մի հատ քրոջը ուղարկած հասցեմ ցույց տուր։ Չէ, հեռու պահի։ Քուրը տա ուղարկել, բա որ հանկարծ ինձ վնասեմ։ Սկսվեց։ Ուղղակի ուզում եմ այնպես անեմ, որ տրամադրությունը դբացվի։ Չեմ հասցրել փոխեմ նկարը։ Ոչինչ։ Ես էլ նկարեմ քեզ։ Ժպտացիր։ Թե չէ ես էլ մտածում էի ժամկետս անցել։ Ինչ անում եմ չես ժպտում։ Դե քո հետ ոնց հասկացա չժպտալը անհնար է։ Ահա։ Այ հիմա սիրտը ստեղն ընկավ, թե չէ միջև այդ թթված դեմքով էիր։ Թթված։ Բա նոր ասում էի Լուսան փոփի պես աղջիկ։ Դե այդ հետո ամենասկզբում թթված էիր։ Իսկ Լուսան փոփի պահը լեռներում ա սկսել։ Ոնց։ Ինչպես որ միասին լուսաբացն էինք դիմավորում։ Դու տենց սիրուն հոզվել էիր, խոսում էիր, արևը նենց սիրուն ընկել էր դեմքիդ ու այդ ժամանակ հասկացա, որ Լուսան փոփի պահը մոտենում ա։ Ես էլ սովորություն ունեմ մարդկանց նկարագրելու։ Ստացվում ա։ Թթվածն էլ ա ստացվել, թե մենակ Լուսան փոփը։ Վերջ, ոչ մի բան չեմ ասելու։ Գնացինք։ Հաստատ չես փոշմանել, թե ինչ ես ուզում։ Չէ, ապրես։ Լսի թին։ Ես Վիկայի գաղտնիքների մասին չեմ ուզում իմանամ։ Ինձ ընդամենը քո մասով է հետաքրքիր։ Ես վերջերս դու Վիկայի հանդեպ շատ վատ ես տրամադրված։ Ուզում եմ ուղղակի վստահ լինեմ, որ դու ես ամեն ինչի հետ կապ չունես։
Կապ չունեմ։ Այ որ այդ ամեն ինչը իմ աչքերի մեջ նայելով ասեիր, ու ավելի վստահ։ Ավելի հանգիստ կլինեի։ Կարող է բարձրանանք Վիկայից տուն։ Ուղղակի նստենք սուրճ խմենք, ուղղակի ուզում եմ իրավիճակը հասկանամ։ Ինչի համար։ Դու հանգիստ եղի։ Ավելորդը ոչ մի հարց չեմ տա։ Ուղղակի ուզում եմ իրավիճակը հասկանամ։ Ու կասենք, որ անցնում էինք, ուղղակի բարձրացանք։ Կլինի, չէ՞։ Կլինի։ Վերջացնեմ կհասցնեմ խմել։ Շատ շնորհակալ եմ։ Այս մի բաժակ կոֆեն հիմա հաստատ պետք էր։ Մրսում ես։ Էսպանի։ Մի քիչ։ Բա դու։ Ինչ, դու էլ քո շորն ես ուզում տաս ինձ։ Անհնարակոր է։ Հաբա, այդպես է։ Մենք ամեն ինչ անում ենք, որ դուք լավ լինեք, բայց մեկա դուք դժգոհ եք։ Ոյ, խեղճ տղան եք։ Բայց դու ընդհանրապես խեղճ չես։ Բայց դու ես լուսամփոփի աղջկա նման։ Ժպտում ես, բայց երևում է, որ տխուր ես։ Դե ուզում եմ արագ գնեմ մամայի մոտ։ Ներես։ Ալո։ Ո՞նց ես։ Լավ եմ, դու։ Նորմալ։ Չզանգեցի, մտածեցի քնել ես։ Չէ, չեմ քնել։ Քաղաքից դուրս եմ գնում։ Այսինքն։ Դե հա, կարևոր գործ առաջացավ, քաղաքից դուրս եմ գնում։ Կներես, որ չհարցրի։ Այնքան կարևոր գործեր էին, որ այս ժամին դուրս ես եկել։ Հա, վի, կարևոր էր։ Վատ չէ լինի, մի հատ զանգեիր, ասեիր։ Կգամ, կզանգեմ։ Գնանք։ Հա, մտածում էի, որ հակել է շորս, կարամ ձերքըդ բրնում։ Գնացինք։ Ուր։ Ուզում եմ գնամ քնեմ։ Ես քեզ չեմ խանգարի։ Հանգիստ կողքդ կպարկեմ։ Սպասի, ուր ես գնում։ Կփրի։ Չորացավ արդեն, այ բալես։ Սոֆա ջան, բալես, գնամ մի հատ սուրճ դնեմ, միասին սուրճ խմենք։ Չէ, ավելի լավ է դու գնադիր, ես մինչև իմ գործերը վերջացնեմ, լավ աղջիկս։ Դե գնա։ Մամ։ Ինչ։ Ես քեզ ասելու բան ունեմ։ Ինչ ա եղել, Սոֆա ջան։ Խոսի։ Մամ։ Մամ։ Ես հղի եմ։
Մհերը գիտի, մամ։ Ու շատ ուրախա։ Ինձ թվաց դու էլ կուրախանաս, մամ։ Մամ, գիտեմ, որ դու ուզում էիր, որ մենք հարսանիք անենք, որ ես հարսի շոր հակնեմ, բայց հիմա այդ կարևոր չի։ Ես Մհերից երեխա եմ ունենալու, ու ես շատ երջանիկ եմ, մամ։ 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 Մամ, հիշում ես, որ ասում էիր, եթե հանկարծ Երևան ամուսնանաս, թոռներիս բերելու ես մոտս, հիշում ես? Ճիշտ է, Մհեր ուզում է, որ մենք գնանք երկրից, բայց ես ոչ մի տեղ չեմ գնալու, մնալու եմ մոտդ, մամ, հիշում ես? Ես ու Մհերը երեխա ենք ունենալու, մամ, ես ինքան երջանիկ եմ։ Վերջապես։ Մամ ջան։ Հավակցում եմ։ Ապրես, Հայկ ջան, շնորհակալ եմ, որ երեխուս բերեցիր, հասցրեցիր։ Դե այս ժամին հոմենակ չէի թողնելու։ Չեմ հասկանում, մրսում եմ, թե այս խոսակցություններից փշաքաղվում եմ։ Ես երևի գնամ, որ ինչ-որ բան պետք լինի, կզանգի։ Չի է, Հայկ ջան, որ ես գնում էի ժամին, ու շարթ են։ Դե, առաջին անգամը չի, ոչինչ։ Չէ, չէ, լույսը կբացվի, նոր կգնաս, համ էլ ինձ օգնելու բան կարի։ Դե, եթե այդպես ա։ Մի տեսակ շուտ չէ համաձայնվեց, ոնց որ տենց առիթ եր սպասում մնար։ Մնաց, որ օգնի։ Տհաճ ռոմանտիկայի հոտ եմ առնում։ Լուսկա, կլինի այդ քո կատակները ուրիշ մարդկանց մոտ չանես, իրենք չեն հասկանում, որ հումոր ես անում։ Հա, բայց հումոր չեմ անում է հիմա։ Կարող ես զանգենք, ամեն դեպքում ուշ ժամ ա։ Ոչինչ, ժամի համար ներողություն կխնդրենք։ Մեկա չեմ հասկանում, ինչի ես ինձ։ Արի։ Սաշ, ես ուղակի։ Դու ոնց որ մոռացել ես, հա ես սողը։ Սաշ, թող։ Սաշ, խնդրում եմ, Սաշ, խնդրում եմ, թող, Սաշ, Սաշ, զզվում եմ քեզ, ինձ թող, խնդրում եմ, Սաշ, թող! Ես սխալ արեցի, այն օրը պիտի քո մոտ գայի, երբ որ հեռախոսով խոսեցինք։ Ես էլ չեկա։ Լուսին մեր բոլորի փոխարեն էր այստեղ։
Մեծ արման երեկոյա։ Մամ, ես եկել եմ ստեղ, որովհետև ուրիշտեղ չունեի գնալու։ Ես չեմ եկել տատիկի մոտ։ Ինձ ուղղակի տեղ էր պետք, որ փախնեի ձեզանից ու այն տնից։ Ես չեմ ուզում ուղղակի խաբեմ։ Հա, ես հիմա շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ, որ տատիկի հետ եմ եղել, բայց ես իրա համար չեմ եկել այստեղ։ Ինձ ուղղակի տեղ էր պետք, որ որոշ ժամանակ մնայի։ Ու ստացում եմ, որ ոչ մեկս էլ իրա համար չենք եկել այստեղ։ Այնպես որ խնդրում եմ, ինձ մի մեծ արեք, ես ինձ դրանից մենակ վատ եմ զգում։ Մամ, դու ուստեղ ես մեծացել։ Հա, ես նկարները տեսել եմ։ Կուզեք բերեմ, նայեք։ Հա, ինչ շատ հետաքրքիր է։ Հա։ Մի նեղացի, հա, Լուսինից։ Ոչինչ, իմունիտետ ունեմ։ Կներես։ Ուզում եմ քեզ էլ ցույց տամ, բայց բռնումով կմոտենաք, կարող ա զարմանաք, դե հասկանում եք, այն ժամանակ ոչ ֆիլտր է եղել, ոչ էլ ֆոտոշոփ, բայց զսպում ենք մեզ, լավ։ Ահա, ես էլ եմ բռնումով կմոտենամ։ Ինչ հասկացող տղա ես, ո՞նց ա ժամանակին չեմ նկատել։ Լուսկա, դու ոնց որ այսօր լավ դրամադրված չես արթնացել, հա։ Ոչինչ, ես դրան էլ եմ բռնումով կմոտել։ Երեխեք ջան, մնում այն խալատներից հագցնեք, որ հետևից կոճկում ա ու վերջ։ Բանը դրան չի հասնի։ Մամա, ալբոմը բերել եմ, գալիս ես։ Ոչինչ չէ, որ ուժամի ենք եկել։ Ուղղակի այստեղով անցնում ենք, որոշեցինք բարձրանանք։ Եթե ուշադ գնանք, եթե հարմար չի գնանք։ Չէ, ինչի։ Որի ժամանակ միշտ էլ ուժամերի եկել եք իրար տուն։ Ինչ որ խնդիր կա։ Հա, բայց Վիկան ոնց որ լավ չի։ Վիկա վատ ես։ Սպասի, արա։ Խնդրում եմ, կթողես Վիկայի հետ առանձին խոսեմ։ Ոնց որ վատ է։ Տեսնում եմ, որ վատ է։ Դրա համար էլ ուզում եմ մտնենք, հասկանանք ինչ է կատարվում։ Պետք չի, լավ։ Արի աղջկան վատ դրության մեջ չդնենք, հետո ինձ թվում է աղջկական խնդիրներին։ Լավ։ Տարածքում կսպասեմ։ Ինչ խնդրում եմ կօգնես։
Հայ, կուր ես, ինչի չես պատասխանում։ Արևնայի, մաման ա երկար մազերով։ Վայ, մամ, ինչ սիրուն ես տեղ։ Հելը տատիկին նայի։ Շատ ճահել է։ Երիտասարդ աստեղ, մամ, նայի։ Նման ես բայց մի քիչ տատիկին։ Մամ, իսկ փոքր ժամանակ մեզանից ով էր քեզ ավելի շատ նման։ Ոչ մեկ։ Դու երկուսդ էլ պապային եք նման։ Իսկ դու։ Ես մորս եմ նման, դե իսկ քույրս պապային։ Պաստորեն, ճիշտ են ասում, որ տղաների հիմնականում մամային են նման լինում։ Մամ, իսկ կլինի քո մանկությունից մի բան պատմես, թե չի անարդար է, դու մեր մասին ամեն ինչ գիտես, մենք քո մասին ոչ մի բան չգիտենք։ Հա, ճիշտ է։ Այ, օրինակ, ես նկարում քանի տարեկան ես։ Իրականում ես իմ կյանքի ամենաերջանիկ օրերից մեկն ա եղել։ Այս սովորական ալբոմ չի, այս ալբոմը ավելի շատ կարոտի ու երջանիկ հիշողությունների ալբոմը։ Ծանր ա խոսել մի բանի մասին, ինչը ժամանակին երջանկություն է եղել, իսկ հետո ինչ-որ հանգամանքներից ելնելով ավիրվել է։ Ես առանց պապա եմ մեծացել։ Ես չգիտեմ ոնց է ձեր տատիկը այնպես արել, որ ես երբեք չեմ նկատել այդ բացը, ինքը ամեն ինչ անում էր իմ համար։ Մեր վերջի զանգի ժամանակ էր արվաններից մեկը թխային ոսկեր նվիրել։ Ու հաջորդ օրը մամաս էլ ինձ ոսկի նվիրեց, իսկ հետո պարզվեց, որ իր մատանին էր վաճառել, այն մատանին, որ պապաս էր նվիրել։ Այդ իր միակ թանկարժեքիրն էր։ Մամ, կլինի ուրախ բաները հիշես։ Ուրախ պատմություններն էլ են շատ հուզիչ։ Ուրախ պատմություններն էլ, որ պատմում լաց եմ լինում։ Մի օր մաման Երևան էր գնացել, բայց դրանից մի օր առաջ ավոր ջղայնացել էր իմ վրա, որ չեմ օգնում, տան գործերով չեմ օգնում, ոչինչ չեմ անում տանունից, ոնց որ ես եմ ձեր վրա ջղայնանում։ Օ, այդ օրը ես ու ընկերուհիս որոշեցինք լվացք անել։ Ու Բաքում սենց կլոր լվացքի մեքենա ունենք, որը միայն պտտում էր լվացքը, իսկ արդեն պետք էր պարզաջրել այդ լվացքը թաշտի մեջ, ու հետո փայտից պինցետի նման բաներ ունենք, որ լվացքը լողակի մեջ ենք դնում, այդ պինցետով էր պետք վերցնել լվացքը, որ ձեռքերը չկապտի, բայց քանի որ ես ուզում եմ, որ շատ լավ անեի, որ մաման հավաներ արածս, այդ լողակը շատ էի բռնել ու այդ սպիտակ եղանը կապտել էր, հետո ամբողջ բակում, մեր բակում այդ կապուտ սպիտակ եղանը կապած։ Պատշեց։ Չէ, ինքը ինձ երբեք չէր պատշում, ինքը ինձ միայն մի անգամ է պատշել, շատ խիստ, այնքան խիստ, որ…
Առաջարկում եմ քնենք, հա? Արդեն ուշ է։ Հայկ ջան, այսօր դու մեր հսկիչն ես լինելու, որ հանկարծ արջը սարից իջնի, մեր հույսը դու ես։ Ես կարծում եմ, որ այս երկու օրվա ընթացքում արջերը քեզ արդեն տեսել են ու այս կողմերը հաստատ չեն գա։ Ճիշտ էլ կարծում ես, ապրես։ Զարմանում եմ, ոչ էք ամբողջ ճանապարհի ընթացքում միասին շփվել։ Բարի գիշեր բոլորին։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, մամ ջան։ Հավի ես գնամ տատիկիս հեկով կգնամ այսօր։ Դե, համբերություն ունես։ Այն ինչ անեի ուղակի։ Շնչում է հանգիստ։ Չեմ վախեն, որ մեռած կլինի, երևի ավելի ուրախ կլինեի։ Ինչ է արել, որ խփել ես։ Ինչի ամեն ինչ սրան հասել։ Այլ Թինան չի պատասխանում։ Խմի։ Խմի։ Թինա, ես քեզ բազմիցս ասել եմ, դու լուրջ չես վերաբերվել։ Ես ամեն ինչի պատրաստ եմ ենք, թե սրա ձեռքերը չհասնեն քեզ ու Հայկին։ Խնդրում եմ, հավատա ինձ, սա շատ վտանգավոր մարդ է։ Վիկա, նա ինձ, ինձ կասես, ինչ ա ուզում մեզնից։ Թինա, Թինա, ես վախենում եմ, սպասի։ Թինա, ասում եմ, որ ուզում եմ մեռնի, բայց վախենում եմ, Թին։ Սպասի Արտնանը, սրա նմանները սենց հեշտ չեմ մեռնում։ Պետք է մի բան մտածեք, լսի, լսի ինձ, Արան տեսել է, որ վատես, ու իմ հաստատ կասկածում ա մի բանի, վստահ եմ, որ կասկածում ա։ Հնարավոր ա վերև էլ բարձրել ա։ Թինա, հանգիստ է։ Թինա, Թինա, սա Արան Հայկին ամեն ինչ կպատմի ու ամեն ինչ կբացահայտվի։ Ու կլինենց, ոնց դու էիր ուզում, Թինա, խնդրում եմ, օգնի ինձ։ Ես ինչ աստեղ կատարում։ Թինա,
Հիմա գոնե որ քո աչքերով տեսնում ես, գոնե հիմա հավատա որ ես կապ չունեմ, խնդրում եմ, թե ինձ սա սարսափ է։ Լսի ինձ, լսի, հիմա ամենակարևորն է նա, որ Արան ներս չգա, լավ։ Ես կգնամ ու չեմ թողնի։ Չվախենաս, լսում ես, հանկարծ չվախենաս, իմ հետ կապի մեջ կլինես, չեմ թողնի ես ընտեղ ամեն ինչ կանեմ, չվախենաս, գնացի։ Պարկեց քնեց։ Իսկ ինչ է եղել։ Դե ճիշտ էի, աղջիկական հարցեր են։ Ինչ։ Ոչ մի բան, ամեն դեպքում ես կբարձրանամ։